Հաղթեղության ոչինչ տեղի չունեցավ, այսօրվա համար նիստ էր նշանակվել ժամը 15:00-ի համար, իմ վերաքնիչ բողոքի հիման վրա։ 15:00-ից դատանում է, հիմա արդեն 15:46 է, շուրջ 45 րոպե գտնվել եմ դատանի նիստերի դալիճում, ինձ տեղեկացրեցին, որ դատավորը մեկ այլ գործով խորհրդակցական սենյակում է ժամը 14:30-ից, տեղեկություն չունեն երբ է վերադառնալու, և նույն ժամանակ տեղեկացրեցին, որ տեղեկացրել էին դատախազին, դատախազը ինչ-ինչ պատճառներով չէր կարող գալ նիստին ու միջնորդել էր այն հետաձգել, եւ թե աշխատանքային ծանրաբեռնվածություն։ Ըստ էության նիստ չկայացավ, ես ուղղակի 45 րոպե սպասեցի։ Այսքան բան, սպասենք, տեսնենք մյուս նիստը երբ կլինի։ Ինչպես նշեցի, սա իմ մայիսի հունիսի 16-ի բողոքի հիման վրա էր, իսկ մինչ այդ դեռևս մայիսի 17-ին ներկայացրածս բողոքի մասով, որը Ռուբիկ Մխիթարյանի վարույթում է, հենց բուն կալանքի հետ կապված, դեռևս նորություն չունեմ երբ է տեղի ունենալու նիստը։ Բացի այդ, Գերասիմ Վարդանի գործը տեղեկացնեմ, որ ուղարկվել է դատարան, այսինքն մինչև հուլիսի 12-ը վերջինիս կալանքի ժամկետի լրանալը պետք է արդեն դատանում էլ դատավորի վարույթում քննվի խափան միջոցի հարցը։ Բայց փաստը մնում է փաստ, որ անձը 50-որից ավել գտնվում է կալանքի տակ, ու ըստ էության մեղմ եմ ասում, սահմանափակվել է վերջինիս արդյունավետ պաշտպանության իրավունքը, մեղմ եմ ասում, յուրաքանչյուր անձ, ով որ քրեական հետապնդման է ենթարկվում, ով որ գտնվում է անազատության մեջ, իրավունք ունի բողոքարկել այդ անազատության վերցնելու որոշումը, և իրավունք ունի լսված լինել դատանի կողմից անձամբ կամ պաշտպանյալի, նկատում եմ վերադաս դատանի, այս դեպքում վերաքնիչ դատանի, հաստացի այդ իրավունքը հասցվել է զրոյական մակարդակի։ Մնացել ասելու բան չունեմ, ուղղակի ես մի բան գիտեմ, մի ճշմարտություն գիտեմ, նաև որպես քրիստոնյա մարդ, սա նաև աթեիստները գիտեն, յուրաքանչյուր անձ իր արածի ու չարածի համար մի օր պատասխան է տալիս, Աստծո առաջ, չգիտեմ, տեզերական արդարադատության առաջ, և այլ և այլ, բոլորը պատասխան են տալու իրենց արածների ու չարածների համար, բայց սա լիրիկայից մի կողմ գանք, ես հետևողական եմ լինելու, որ մի շարք անձինք պատասխան տան, ընդ որում քրեական օրենքի առաջ, բնավ խոսքը չի վերաբերում կոնկրետ այս դատական նիստին, այլ ընդհանրացված, խոսքը վերաբերում է Գերասիմ Վարդանի դեպքին ընդհանուր առմամբ, ինչ վերաբերում է Գերասիմին, Գերասիմը պինդ է և ուժեղ, շատ մարդիկ կերազեին ունենային Գերասիմի թե գաղափարական, թե ընդհանուր անձնային հատկանիշները, Գերասիմը անազատության մեջ շատ ավելի ազատ է, քան այս երկու շենքում գտնվող անձանց գերակշիռ մեծամասնությունը, դա ես ձեզ հավաստիացնում եմ, այսքանը շնորհակալ։